Ռոքֆելլեր ընտանիքի մասնավոր հավաքածուի կտավները վաճառվել են ռեկորդային գներով։ Մեծահարուստ նավթային բարոն Ջոն Ռոքֆելլերի թոռան միլիարդատեր Դեյվիդ Ռոքֆելլերի արվեստի գործերի հավաքածուն վաճառքի է հանվել հեղինակավոր Քրիստին Զաճորդի տանը։ 832 միլիոն դոլարով վաճառված հավաքածուն սահմանել է 22 համաշխարհային ռեկորդ։ Իմ ծնողները գնում էին այս նկարները ոչ թե որպես հարստություն, այլ որպես արվեստի գեղեցիկ նմուշ իրենց տունն ու առօրյան գեղեցիկ դարձնելու համար։ Ծնողներիս համար նկարներից յուրաքանչյուրը յուրահատուկ նշանակություն ուներ։ Ռոքֆելլերների տանը հայտնվելուց առաջ նկարը պետք է արժանանար նրանց երկուսի հավանությանը։ Նյու Յորքում կայացած աճորդի ժամանակ վաճառվել է ավելի քան 1500 նմուշ, որոնցից 3 կտավ վաճառվել է ռեկորդային գնով։ Պաբլո Պիկասոյի ծաղիկների զամբյուղով աղջիկը գնել են 115 միլիոն դոլարով, Կլոդ Մոնեի հանրահայտ ջրաշուշաններով կտավը վաճառվել է 84 միլիոն դոլարով, Անրի Մատիսի հարճը կտավը վաճառվել է 80 միլիոն դոլարով։ Մենք գումար խնայելու խնդիր երբեք չենք ունեցել, սակայն կարևոր էր գումարը ճիշտ օգտագործել։ Ծնողներս մեզ միշտ դա են սովորեցրել՝ փողը ծախսել, ոչ թե վատնել, ու արդյունքում դուք տեսնում եք այս անհավանական հավաքածուները։ Դեյվիդ Ռոքֆելլերի ընտանեկան ժառանգության մասնավոր հավաքածուի վաճառքի հասույթն ուղղվելու է բարեգործության։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։